Բարձր տրամադրությամբ, լավատեսությամբ և հաճելի տրամադրություն մաղթելու ցանկությամբ բացենյակը դարձյալ բացեց իր դռներն ու ասում է. Բարի առավոտ ու թող այս առավոտն իր հետ միայն բարին լինի, բարի լույս բարեկամներ։ Բարի սիրելի հրիստատիտողներ, ասեմ այո, այստեղ բարձր տրամադրությունը միշտ իր գագաթնակետի վրա է և լավ կլինի, որ հետ կուլիսային տրամադրությունը, ինչ որ այստեղ բարձր տրամադրությունը կա, նույնը կարողանանք փոխանցել ձեզ, իհարկե ոչ բոլոր հնարավորություններն են դա թույլ տալիս, բայց նշեմ այսօր, որ տղամարդկանց միջազգային օրն է, և ես ուզում եմ բոլոր տղամարդկանց շնորհավորել, վերջապես, մի հատ տոն մենք ունեցանք, թե չէ, մարտի 8, մարտի 9, մինչև ապրիլի 7, ամեն օր իսկ տղամարդիկ մի օր չունեն և շնորհավորում են բոլոր տղամարդկանց, իհարկե անգեղծ մեր մեջ ասած տղամարդիկ այդ տոնի կարիքը այդպես հատկապես չունեն, բայց ամեն դեպքում քիչ հետո կանադառնանք ինչու սա նաև առաջացավ այս տոնը։ Այո, այսօր նոյեմբերի 19-ը համաշխարհային օր է համարվում և պատմության մեջ նշվում է որպես տղամարդկանց օր, տղամարդկանց միջազգային օրն ամենամյա տոնը, որը նշվում է հենց նոյեմբերի 19-ից սկսած 1999 թվականին Տրինիդադ և Տոբակոյում այսօր առաջին անգամ նշվեց, այնուհետև տոնը սկսեցին նշել Ավստրալիայում, Կարիբյան ծովածոցի երկրներում, Հյուսային Ամերիկայում, Ասիայում, Եվրոպայում և արդեն մաքում։ Տղամարդկանց միջազգային օրվա ստեղծման նպատակը գենդերային խտրականության և սեռերի անհավասարության հիմնախնդրի առկայության վրա ուշադրության կենտրոնացումն էր։ Գնալով դեպի գենդերային անհավասարություն, ստացվում է, որ այս տոնը նաև կանանց օրն է, Էդգար ջան, այդպես է ստացվում։ Տոնի կազմակերպիչները գիտես ինչ են շեշտում, շեշտում են, որ տղաների և տղամարդկանց առողջության պահպանության օրը սա պետք է լինի, այսինքն այսօրը պետք է հատկապես ուշադրություն դարձնել ձեր առողջությանը։ Կարծում եմ, եթե կանայք ամեն օր որոշակի մի քիչ ներվեր ուտելու և մնացած քայքայիչ բաներ չունենան, մեր առողջությունը իր գագաթնակետի վրա կարող է լինել, ինչպես քիչ առաջ նշեցի, դա ուներ իր պատճառը։ Ներվեր ուտելու, հա փաստորեն։ Ինչպես։ Ներվեր ուտելու։ Ներվեր ուտելու։ Ներվակերության։ Այո, ՅՈՒՆԵՍԿՕ-ի, ՄԱԿ-ի, ՅՈՒՆԵՍԿՕ-ի հասարակայնության հետ բաժնի կապի, կապերի բաժնի պետ Ինգեբորգ Բրենսով նաև կանայք և գենդերային անհավասարությունը ծրագրի ղեկավարն նշել էր, որ այս տոնը հնարավորություն կտա բարելավելու հավասարությունը գենդերային, որովհետև հատկապես շատ մեծ շեշտ է դերվում կանանց ուշադրություն դարձնելու վրա, բայց այնքան ուշադրություն դարձրեցին, կարծես տղամարդիկ սկվերում մնացին, արդեն նաև հիմա տղամարդկանց նաև կարիք կա ուշադրություն դարձնելու, և նաև նշեմ, որ ներկայումս տոնը նշվում է Ավստրալիայում, Մեծ Բրիտանիայում, Հունգարիայում, Գանայում, Հնդկաստանում, Իռլանդիայում, Մալթայում, Տրինիդադ և Տոբակոյում, ԱՄՆ-ում, Հարավաֆրիկյան Հանրապետությունում, Սինգապուրում և Յամայկայում։ Մենք եւս միանում ենք բոլոր շնորհավորանքներին, հարգելի տղամարդիկ, ձեզ մաղթում ենք իհարկե առողջություն, բազմաթիվ հաջողություններ և հոգեբանությունն ասում է, որ տղամարդիկ հատկապես իրենց ոչ հաջողակ ու ոչ երջանիկ զգում են այն ժամանակ, երբ չեն հասնում այս նպատակներին ու հաջողություններին, ու դրանցով ավելի հաճախ են կոտրվում, քան կանայք։ Այսօր մաղթում ենք, որ ձեր բոլոր նպատակներում երբեք չզգաք, որ կոտրվել եք կամ չի ստացվել ինչ-որ բան այսպես կամ այնպես, և մաղթենք, որ օրը ձեզ համար լինի առավել հաջողակ։ Շնորհակալություն Անահիտ, ուղղակի կոտրվել բառ այնքան հաճույքով ասեցի, կարծես դու հակառակ ես, կոտրվել քան կոտրվելուց բժշկվել։ Չէ, սովորաբար գուցե, բայց այսօր այդքան բարի չեմ ուզում, ճակերտների մեջ այդքան բարի չեմ ուզում գտնվել, իսկապես շնորհավորում ենք ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, շնորհավորում ենք հատկապես այն տղամարդկանց, ովքեր Ֆորտունա մազային են դիտում աշխարհի որ անկյունում և YouTube-ի որ տիրույթում էլ, որ դիտում են Ֆորտունա 1 TV կամ 3W Fortuna.tv.am, սա էլ մեր պաշտոնական կայքէջն է, հետևեք մեզ և այս պահին երաժշտական կատարում հնչում է բոլոր տղամարդկանց համար։ Ռեժիսոր… Գուցե ռեժիսորը ասի, դնի, this is a man's world։ Հա, ռեժիսոր… Սա տղամարդկանց աշխարհն է։ Լավ, տեսնենք… Համաձայն է։ Տեսնենք ռեժիսորը համաձայն է, որ սա տղամարդկանց աշխարհն է, թե չէ։ Բայրիս… Սիրելի հեռուստատեսողներ, բարի լույս, եթե հենց նոր եք միացել մեր ընթացքին, Ֆորտունա մարզային եթերում բացենյակն է, մենք սիրով ողջունում ենք բոլորն ովքեր մեզ դիտում են օնլայն հարթակում 3w.fortunatv.am և իհարկե նաև YouTube-ի մեր դիտում Ֆորտունա 1 TV։ Մենք շանակում ենք խոսել այսօրվա հերոսների մասին, հա, հոբելիարների մասին, խոսքը գնում է իհարկե տղամարդկանց մասին, որտեղ այսօր ամբողջ աշխարհում նշվում է տղամարդկանց համաշխարհային օրը և
հենվելով այս տեսության վրա, որ այսօր տոնը դղամարդկանց, որովհետև այսօր պետք է անդադար խոսել նրանց մասին, մենք է բացենք։ Ինչու դժվարությամբ ես խոսում անհայ այդ դղամարդկանց տոնի մասին։ Ինչ ես ինտրիգս։ Այնքան հաճույքով, այնքան հաճույքով դու խոսում ես կարած տոնի մասին, ու ես անդադար խոսել, եթե անգամ անջատվում է դես ախսիկը, մենք դուրս ես դուրս եմ գալ, դղամարդ դու շարունակ խոսում ես այդ կարած հոգսերից ուրախություն, բայց դղամարդկանց մասին խոսել ինձ հազիվ են դուրս գալիս շանցյունները քո բերանից, իսկապես։ Ես գնում դա անայ։ Չկա տենց ճիշտ։ Չկա նման ճիշտ է դա։ Իսկ ես ուզում եմ եւս մեկ անգամ շնորհավորել հարգելի տղամարդիկ ձեզ ձեր իսկ տոնի կապակցությամբ եւ այս պահին խոսելու ենք հենց ձեր հոգեբանության մասին։ Գուցե այս կամ այն կետերի մասին ինքներդ էլ չեք փորձել հասկանալ, որ ձեր հոգեբանության մեջ նման դրույթներ կա եւ նման կերպ եք դուք վերաբերվում այս կամ այն հարցին։ Եվ առաջին Էդգարն է ասում, թե ինչ հոգեբանական որևէ կետի հա կխոսենք անդրադառնալ։ Այո, սա կարծում ավելի հետաքրքիր է կանանց կանանց ավելի շատ կվերաբերի, կանանց ավելի հետաքրքիր այս հանգամանքն է, այս հաստատն է, թեև առաջինը մի քիչ դաժանոտ է այս դեպքում։ Կարքի դաժան։ Երբ որ տղամարդն ասում է զանգահարի ձեզ եւ չի զանգահարում, դա չի նշանակում որ նա կորցրել ձեր համարը կամ մոռացել է զանգել, նա պարզապես չի ուզում զանգել։ Դրամատիկ փորձում են վստահություն ներշնչել եւ փորձում են ինքնավստահ երևալ հենց այն պատճառով, հարգելի բարեկամներ, որ դա ամեն ինչ շատ իրենք ուզում են տեսնել դիմացինի աչքերում, իրենց իսկ մասին։ Երբ որ դրամատուն ասում եք, մենք խոսելու բան ունենք, դա իսկական սառը ցնցուղ է եւ ամենաշոկային իրավիճակն է դրամատկանց համար, եթե անգամ դա վտանգ իր մեջ չի պարունակում կամ անհանգստացնող հանգամանք իր մեջ չունի, ամեն դեպքում դրամատու համար ամենատագնապային եւ մեր մասած չսիրած արտահայտություններից մեկն է, երբ ասում եք մենք խոսելու բան ունենք սիրելիս։ Այդ տոնով չեմ պայման։ Բժշկությունը այսպեսի մի կետ է ֆիքսել հարգելի բարեկամներ, որ տղամարդկանց մամնի ջերմաստիճանը մշտապես բարձր է, անգամ ամենացուրտ եղանակին, եւ սա ստիպում է տղամարդկանց ավելի գոռոզ լինել։ Իսկապես։ Իսկապես։ Եթե երեկոյի ընթացքում պատռում է տղամարդու վերնաշապիկը, նա ամեն դեպքում կարողանում է հաճույք ստանալ այդ երեկոյից եւ իհարկե նույնն է չի կարելի ասել կնոջ մասին, որովհետեւ տղամարդու համար կարևորը ժամանցն է, ոչ թե նյութականը կամ նրա այդ պահին արտակին տեսքը։ Եվ անպայմանատ կինը կընկնի շփոթմունքի մեջ, ինչպես կարող է վերնաշապիկը կոչվել։ Այո, եւ կինը այդ պահին տղամարդու համար ավելի շատ անհանգստանում, քան տղամարդը իր համար։ Եվ նշանակ, հարգելի բարեկամներ, չկա աշխարհում մի տղամարդ, ով սիրում է գնումներ։ Իհարկե։ Եվ դա է, որ դա է իմ գլխավոր պատճառը, որ բոլոր խանութներում առաջին հարկերում հենց տղամարդկանց անհրաժեշտ պարագաներն են, մասնավորապես հագուստները։ Ցանկացած հագուստի սրահում անպայման տղամարդու համար նախատեսված տեսականին առաջին հարկում մայ գտնվում մի քանի սանտիմետր դնից այն կողմ, որ տղամարդիկ հանգիստ գտնեն։ Եթե տղամարդը ձեզ համար պատրաստել է մի հետարքիր ճաշատեսակ, որ իր մեջ ներառում է մի քանի հետարքիր մթերքներ, կամ տեսնում եք, որ նա փորձել է յուրահատուկ բան անել, նա իսկապես ուզում է ձեր աչքերի մեջ գովնակություն տեսնել, որովհետև նա արել է իր համար անկարելին։ Հայգել բարեկամներ, եթե սեղանի շուրջ նստած են 4 տղամարդիկ, անպայման 4, ուրեմն նրանք կարող են խոսել միանշանակ սպորտից, կենթանիներից, նախասիրություններից, մեքենաներից, իսկ երբ այդ սեղանի շուրջ հայտնվում են կանայք 4, ուրեմն արդեն թեման շրջվում է դեպի տղամարդիկ, ինչու՞ չեն կարող ասել։ Ամեն դեպքում դա միանշանակ չի կարելի ասել, որ նաև հիմնական մեծ թեման նաև կանայք են։ Իսկ աշխարհում ամենաշատ թեմաներն ըստ մասնագետների գիտեք որն է, որ տղամարդիկ ամենից շատ խոսում են կանանց մասին, իսկ կանայք ամենից շատ տղամարդկանց։ Երկրորդ տեղում գտնվում են արդեն սպորտային այս կամ այն իրադարձությունները, հետո նաև ավտոաշխարհը։ Եվ դա միտեղ այս ժամանակների համար գովելի է, որովհետև շատ ավելի ցավալի է, երբ տղամարդիկ խոսում են տղամարդկանցից, իսկ կանայք խոսում են կանանցից։ Իհարկե, ես չեմ ուզում այդ դրամատիկությունը։ Հաճույքի տարբեր իրենց աչքերում պարունակելով նկատի ունեմ, ոչ թե ուղղակի սովորական ինչպես էր այն մարդը գործնանում, այս իր գործնանում։ Իսկ հիմա մի քիչ տղամարդկանց թեմայից շեղվենք դեպի կանանց եւ դիտենք վարսահարդարում հմու ձեռքերն են մեր եթերում։ Փայլույս ու բարձր տրամադրություն, եթե այս պայն միացակ մաս Ֆորտունա Մարզանյանի եթերում Վացենյակն է, ելի հաստատ տոներ, մենք խոսում ենք տղամարդկանց հոգեբանության մասին, մի քանի հետաքրքիր փաստերի էլ կանդրադառնանք, որովհետև այսօր տղամարդկանց միջազգային օրն է։ Եվ ներկասես առաջինը դու խնդրեմ ես, քանի որ այսօր ձեր տոնն է, ես հարգում եմ, խնդրեմ, զիջում եմ։ Եթե տղամարդը ճաշ է պատրաստել ձեզ համար, սիլի կանայք կամ ենթադրենք աղցան եւ այդ աղցանը 3 բաղադրիչներից ավելին է պարունակում, ուրեմն նա լուրջ մտադրություններ է։ Իսկ եթե հենց այդ 3 բաղադրիչն է,
Հարկավոր։ Ամեն դեպքում լրջությունը չի կորչում մտադրությունը։ Իսկ եթե երկու բաղադրիչ է պարունակում։ Պետք է հատուկ Անահիտի համար, ձեզ համար չեմ ասում, ուրեմն այնքան էլ այդքան կարևոր չէ։ Հարգելի հեռուստատեսողներիս, տղամարդկանցից ազատվել այդքան էլ հեշտ չէ, կարծում են հոգեբանները։ Հեռացիր, ես քեզ տեսնել չեմ ուզում, այլևս արտահայտությունները կարող են նրանց համար մարտահրավեր հնչել։ Եվ եթե իսկապես ցանկանում եք ազատվել նրանցից, ուրեմն նրանց ասեք, որ դուք սիրում եք իրենց։ Եվ ազատվելու մտադրություն չունեք, նրանք երբեմն ծխացող հետք են թողնում, այսինքն ինչ ասում ես, պետք է հակառակը հասկանան։ Այո։ Հետո կանանց են ասում, որ միշտ սխալ են հասկանում։ Դա մենք ասում, դա մշտեն ջենական գերխնդիր է կանանց եւ տղամարդկանց։ Հա, ո՞տը բարարան ես ընդհերցել։ Այո, այո։ Տղամարդկանց եւ կանանց միջև նրանք դժվար թե երբեւե գամի ժամանակ, որ կարողանան իրար հասկանալ։ Դե, այո։ Բան չասեց Անահիտը։ Տղամարդիկ կարողանում են մոռանալ ամեն ինչ, այն դեպքում, երբ կանայք ոչինչ չեն մոռանում եւ հաճախ ասում են դրա համար են սպորտային մրցումները մի քանի անգամ ցույց տալիս, որպեսզի տղամարդիկ որոշ դետալներ միշտ մոռանում են եւ որպեսզի կարողանան մի քանի անգամ նորից նայել եւ կարողանան հիշել։ Անգամ ամենակարևոր դետալներն են մոռանում անգամ։ Կարևորը մրցի ընթացքում, եթե ֆուտբոլ է, հաշիվը հիշում են։ Հա, բայց չեն հիշում առաջին նոպ խփեց գոլ։ Բայց դա այդքան լիակ։ Եվ հիշեցնում են կանայք։ Տղամարդկանց մեծ մասն ատում է գնումները, էլի հասանք գնումներին, հենց այդ պատճառով էլ հարգելի բարեկամներ, նրանք երբեք չեն գնում գնումներից, եթե գնում են, ուրեմն գնում են ամենամոտիկ խանութ, այսինքն սա սերտորեն կապվում է նախորդ մտքի հետ, որ ամենամոտիկ խանութում էլ դրան տակին է դրված տղամարդու համար նախատեսված տեսականին։ Այո, դա իսկապես ցավոտ խնդրի հատկապես տղամարդկանց համար, եւ նրանք իրենց կանանց հետ են գնում գնումների եւ լուրջ դեպրեսիայի մեջ են ընկնում, կարծում տղամարդիկ։ Տղամարդկանց 88% ներողություն, այնքան է վախենում բժշկի գնալուց, որ նրանք մինչեւ անգամ վերջին պահ հետաձգում են բժշկի մոտ գնալը։ Փաստորեն տղամարդիկ ավելի վախկոտ են։ Միանշանակ, տղամարդիկ շատ վախկոտ են։ Հայկելի հեռուստատեսողներ, կարծում եմ այս պահին արժե առիթից օգտվել բոլոր տղամարդկանց մաղթել առողջություն, եւ եթե մի քիչ հազում եք, այսօր գնացեք բժշկի, եթե մի քիչ հարբուխ կա, այսօր գնացեք բժշկի։ Ինչ ես այդպես նայում, Էդգար, ուզում ես գնալ։ Հատկապես որ ամեն անգամ մի քիչ շեշտում ես, պարզապես մի քիչ պետք է լինի, որ գնա։ Այսինքն, չէ, Էդգար ջան, սովորաբար նրանք մոռանում են իրենց առողջության մասին, սովորաբար դուք մոռանում եք, չէ՞, ձեր առողջության մասին։ Այո, թողնենք ինչ, դանակը հասնի ոսկորին։ Այո, դե կանայք էլ են սպասում, թե դանակը հասնի ոսկորին, բայց դրամարտիկ, քանի որ վախից ելնելով են գնում, դրա համար չեմ ուզում ասել՝ մի փոխեցեք, գնացեք բժշկին, բժիշկը բոբո չէ։ Այդպեսի բանը չի ուզում ես ասել։ Այդպես։ Հիմա դիտենք տեսանյութ, որը դուք վերադառնում։ Սելի հեռուստատեսողներն արդեն ասում է բայլույս, իսկ դա նշանակում է, որ որևէ համեղ, ուզում ասում համեղ, հա, նաև համեղ, ինչու ոչ համեղ, հետաքրքիր եւ համեղ որևէ ուտելիքից պետք է խոսեն գանե ողջույն։ Ողջույն գանե։ Ողջույն։ Ինչպես է հացած էր դրա համար ասեց ուտելիքը։ Գանե հացած չի, ինչքան որ լսում էր, սպասում էր գանեից ինչ որ շնորհավորանք։ Այո, Շնորհավորում եմ օգտվելով առիթից, տղամարդկանց տոնի արթիվ եմ շնորհավորում, Էդգար ձեզ, նաև մեր սիրելի ռեժիսորին եւ բոլոր տղամարդկանց ու տղաներին։ Շնորհակենք Գանիջան։ Ես ցանկանում եմ, որ միշտ մնաք այդպես հումորով, Էդգար։ Իսկ ռեժիսորին ինչ է ցանկանում։ Որ Էդգարի դիմաներին դիմանա։ Մենք համբերի, այո, մեր ռեժիսորին խոստովանենք այսօր շատ կերանք, եւ մենք խոսում ենք շարունակ տղամարդկանց առողջության մասին, տղամարդկանց իրավունքների մասին, պաշտպանության, բայց այսօր մեր ռեժիսորի իրավունքները շատ ոտնահարեցին ներիջ մեզ ցերը։ Այսօր եւ հուսանք իմ օգտակար խորհուրդները ինչ որ մի կերպ կարող են լրացնել այդ բաց թողումը ռեժիսորին։ Հուսանք, հուսանք։ Գլերացնես, եթե դու մեր ռեժիսորին եւ առասարակ բոլոր տղամարդկանց հուշես, թե ինչպես պետք է պայքարել առողջության համար, ինչ պետք է անել, այո, հատկապես այս եղանակին, այո, գուցե պետք է ասվի մի քանի օգտակար խորհուրդներ, ինչպես ձեզ համար, այնպես էլ նաեւ մեր հեռուստադիտողների համար, քանի որ ցուրտ սեզոնի մեկնարկը արդեն դրվել է եւ վիրուսները շատ ազատ կերպով արդեն մտնում են, իրենց շատ լավ են զգում եւ գալիս ներխուժում են մեր օրգանիզմ եւ շատ վատ վիճակի մեջ են դնում մեզ, առհասարակ մեր կենսակերպից եւ մեր կենցաղից
բնականոն ընթացքից մեծ հանում են։ Դրա համար նաև նրանց կարխախոսը մենք աշխատում ենք, որ դուք հանգստանաք։ Վիրուսներ աշխատում ենք։ Մենք աշխատում ենք, որ դուք հանգստանաք։ Չէ, շատ չխոնանս այդ գար, հետո գանեն։ Դրա համար գուցե հարկավոր կլինեն իմ տրված մի քանի խորհուրդ։ Եվ այսօր կխոսենք թեյերի եւ տարատեսակ հյութերի մասին, որոնք դարեր շարունակ օգտագործվել են մարդկության կողմից եւ իրենց բարերար ազդեցությունն են թողել մարդկանց առողջության վրա, հատկապես վիրուսների դեմ պայքարելու, տարբեր տեսակի բակտերիաների դեմ պայքարելու համար։ Առաջինը իհարկե կիտրոնով թեյն է, որը շատ-շատերիս իհարկե մանկությունից է հայտնի։ Կարելի է պարզապես մրսածության ժամանակ պատրաստել կանաչ կամ սև թեյ, վրան ավելացնել կիտրոն եւ մի փոքր մեղր։ Իսկ եթե ինձ լսեք, ապա հերացրած ջրով չեք հերացրած ջրի մեջ չեք ընկղմի կիտրոնը եւ մեղրը, մի փոքր թող հովանա թեյը, որպեսզի մեղրը եւ կիտրոնը պահպանեն իրենց լավ հատկությունները, օգտակարությունը, այո, բոլոր վիտամինները չոչնչանան, այլ այսինքն տակությունը այս դեպքում օգուտ չէ։ Իհարկե, իհարկե վնաս է, այո, եւ տանում է այդքան շատ վիտամիններ իր հետ։ Դրա համար խորհուրդ ենք տալիս, որպեսզի մի փոքր հով վիճակում ավելացվեն կիտրոնը եւ մեղրը։ Հաջորդը դա իհարկե մասուրն է, որի մեծ քանակությամբ C վիտամինի մասին պետք չէ մոռանալ։ Այո, դրա համար։ Շատ շատ։ Իսկ դուք չորացնում եք մասուր։ Դե գիտեմ, որ հյութը պատրաստում են։ Պատրաստում են։ Այո, պետք է չորացնել մասուրը, հատկապես մասուրի չորացրած այդ պտուղները շատ օգտակար են մրսածության դեմ, C վիտամինը իհարկե պայքարում է դիմադրողականությունը բարձրացնելու համար, նաև աշխատունակությունը, եւ պայքարում է, քանի որ ունի հակաբակտերիալ ազդեցություն, պայքարում է օրգանիզմում բակտերիաների դեմ։ Հաջորդը կարելի է պատրաստել հաղարջով թեյ, հաղարջը տրորելով շաքարի հետ, կարելի է ավելացնել թեյի մեջ եւ անընդհատ ընդունել մրսածության ժամանակ, քանի որ այն նույնպես ունի հակաբակտերիալ ազդեցություն, եթե սիրում եք։ Այո, հատկապես եթե սիրում եք։ Իսկ եթե չեք սիրում։ Եթե չեք սիրում, կարելի է նաև ուրիշ տարբերակ փորձել։ Լորենու եւ մորու։ Այո, տարբերակը կարելի է փորձել, եթե դուք ավելացնեք լորու ծաղիկներին չորացված մորու հատապտուղներ, կրկին չորացված, ապա կարող եք ընդունել նույնպես թեյի հյութի կարգավիճակում, եւ ձեր դիմադրողականությունը իհարկե շատ լավ վիճակում կարող է հայտնվել։ Սակայն եթե դուք ունեք մորու չորացրած պտուղ, կունենակ ելակի մուրաբան, կունենակ դրա մուրաբան կամ ելակի մուրաբան, գրեթե նույն ազդեցությունն ունի։ Այո, կարելի է նաև ծրված բզի համար մենթոլ չգիտես կան, այո, դրա համար ելիք չկա, Նահի ջան, դու պետք է դիմանաս։ Այո, այո, այնքան այսպես եթերում նայեցի, ինձ ունկա մի նայան այդ։ Իսկ եթե այն ամենը բանջարդանանք մրսածության, ես կասեմ, որ կարելի է տաք թեյ, տաք կաթի մեջ ավելացնել 10 կաթիլ սխտորի հյութ։ Եվ ոչ մի անգամ բաժանում լսում եք, որ սխտորը համարելի է կաթի հետ, եթե դուք ունեք մրսածություն նամանավանդ հաս եւ հարբուխ։ Ոյ, կարելի է դա օգտագործել, անմիջապես այն պայքարում են։ Շատերը ասում են, որ դա լսել են դերևս իրենց մանուկ հասակից։ Կարելի է օգտագործել նաև թեյ, որը պատրաստված է աղացած կիտրոնից, աղացած նարնջից, վրան ավելացրած մի ճաշիկ թալ մեղր։ Կարելի է օգտագործել թեյերի մեջ լցնելով եւ ընդունելով։ Դա շատ մեծ ուժ ունի իր մեջ, եւ վիտամինը իհարկե շատ-շատ է նաեւ եւ կիտրոնի մեջ, որը բարձրացնում է մեր դիմադրողականությունը ու տրամադրությունը, ու տրամադրությունը, ինչը շատ տրամադրություն բարձրացնում է։ Իսկ աշխատունակությունը բարձրացնելու համար եւ առհասարակ կրկին ընդրադառնամ C վիտամինի, C վիտամինի պաշտոնականներ կա, ցուցաբերենյակում կան ավարտան։ Այո, կարելի է այդքան շատ արդի դարձած կոճապղպեղ օգտագործել, որ
որը ես կարծում եմ շատ-շատ մարդիկ են օգտագործում հիմա, թերևս ոչ միայն նիհարելու նպատակներով, այլ նաև դիմադրողականություն եւ աշխատունակությունը բարձրացնելու միտում ունի։ Կարելի է ավելացնել մանրացված կոճապղպեղ, կիտրոն, մի փոքր անանուխ, մեղր եւ մի փոքր դարչին։ Հաճելի ես խոսում կոճապղպեղի մասին։ Կոճապղպեղ ես սիրում եմ քեզ։ Ես շատ հաճախ եմ կոճապղպեղի մասին խոսում, որովհետև այն համարվում է բնության զարդ։ Այո, բնության զարդ կան, ինչ եմ ասում, բայց կարաս այդպես էլ ուղղակի այդ քարը կներվի, եթե տղամարդկան ծորնակ կան։ Ես հասկանում եմ, որ ինքը բնության զարդ ասելով էլի կամանց այսպես սահուն կերպով վերմ է դեպի տղամարդկանց բնության զարդ ասելով։ Մենք լսում ենք Ստաս Միխայելովի երաժշտական կատարմներից, մայս պայն լսվում է, այո, մենք լսում ենք Ստաս Միխայելովի երաժշտական կատարմներից մեկը, այո, նրա վերջին երաժշտական կատարումն է։ Դուք էլ ընթացքում հիշեք, թե ինչ երազեք այսօր տեսել, որովհետև երգը հենց այդպես է կոչվում։ Պատնամարտը նշանակում է եթերային աշխատանքը, որը լույս եթե հենց նոր եք միացել, հարգելի հեռուստատեսողներ, բոլորին մաղթում ենք վարձ դրամատրություն եւ առողջ դրամատրություն։ Մենք կպարզենք առաջիկայում ինչու համարում ասում առողջ դրամատրություն։ Սիրով ներկայացնում եմ մեր հյուրին՝ Լորու Մազեն, հոգեհնարտաբանական դիսպանսերի բժիշկ նարկոլոգ, Վանաձորի բժշկական կենտրոնի շտաբ ուժօգնության ծառայության բժիշկ Հովհաննես Ամիրխանյանը, Վացենյակում, Վայլյուս։ Ինչպես են սկսում իրենց առավոտները բժիշկները եւ դուք ինչպես եք սկսում։ Ես մնացած բոլոր բժիշկները աշխատանքից են սկսում հիմնականում։ Առավելևս երբ բժիշկը մի քանի տեղ համատեղում է աշխատանքը, ընդհանրապես հանգստի ժամանակ այդքան էլ չի մնում եւ հիմնականում նույնիսկ հանգստյան օրերին էլ աշխատանքից են սկսում։ Պարոն Ամիրխանյան, ուզում եմ հիշեցնել, նշել, որ այսօր տղամարդկանց միջազգային օրն է, շնորհավորում եմ այդ կապակցությամբ ձեզ։ Շնորհակալություն փոխադարձով որ շրջակայություն հետարքիրը ինչպես սկսեց այդ արշությունը բժշկական գործի նկատմամբ։ Դերևս փոքրուց ցանկացել եմ բժիշկ դառնալ, չգիտեմ, գուցե այնպես շաբլոն հնչի այդ ամեն ինչը, բայց ես ինչ հիշում եմ, ինձ միշտ գրավել է այդ գործը, չգիտեմ ուղղակի ինչի, մեր ազգում բժիշկներ չեն եղել եւ այդպես ցկտել եմ, ցկտել եւ փաստորեն հասա։ Իսկ զավակների մոտ կա ցանկություն դեպի բժշկության։ Հա, տղաս չէ, բայց աղջկաս մոտ ցանկություն կա եւ նշում են, որ ուզում են բժիշկ դառնալ։ Իդեպ վերջերս ցանցերից մեկում մի նյութ կարդացի, ավելի շատ կայքերից մեկում, եւ դուք շատ մեծ հոգեորությամբ եք խոսում ձեր աղջիկա մասին, ձեր աղջկա ծննդի մասին։ Հետարքիրը ինչ է ձեզ համար ընտանիքը եւ ընդհանրապես ինչ բերեց ձեր կյանքում աղջիկը առաջնակը։ Դե իմ ընտանիքը իմ կյանքում իմ առաջնահերթությունն է եւ իմ գերագույն նպատակը, եւ աղջիկս էլ դա այն ամենասպասվածներ, այն ամենացանկալիներ, որ երբևիցե իմ կյանքում տեղի ունեցավ։ Ես վերջերս հենց ձեր նշածին նման ես էլ ծանոթացա այդ մրցույթին, որտեղ հայրերին առաջարկվում էր իրենց աղջիկների մասին գրել, շահադրություն գրել եւ որոշեցի մասնակցել իհարկե։ Չգիտեմ ինչքանով էր ստացվել, ամեն դեպքում շատ հուզիչ էր ասել։ Դեռևս սպասում ենք արդյունքներին։ Հասենք նաև գործունեության մասին, առհասարակ ինչ խնդիրների եք բախվում և ինչն է ձեզ ամենաշատը ոգևորում, նաև փորձում օգնել, որպեսզի շրջանցեք խնդիրները հենց աշխատանք, որտով իսկապես շատ ծանր աշխատանք է, Եվ նաև նա իհարկե երկու աշխատանքն է բավականին ծանրեն, Լոռու Մազային հոգեհնարտաբանական դիսպանսերում իհարկե պրոֆիլը սահմանափակ է որոշակի օրեն, այսինքն առնչվում ես միայն քո մասնագիտության հիվանդների հետ եւ իսկ շտապօգնությունում բնական է մի քիչ ավելի լայն են հիվանդությունները, որոնց հանդիպում ես, այնպես որ բավականին մեծ իհարկե բարդություններ է պարունակում, հատկապես առավել դժվար է շփումը մարդկանց հետ, որովհետև մտնում ես
միտուն չգիտես դու որտեղ ես, ով է դիմավորելու քեզ, ինչ տիպի մարդիկ են, ինչ հարազատներ են, ինչ հիվանդ է սպասվում քեզ, եւ գտնել լեզու առավել դժվար է գտնել լեզու իհարկե հարազատների հետ, որովհետեւ այդ պահին նրանց աչքին միայն իրենց հիվանդ օգնության կարիք ունեցող հարազատն է, եւ բնական է մի քիչ լարված են լինում։ Շատ դժվար է, առավել դժվար է հատկապես լեզու գտնել հարազատների հետ, իմ կարծիքով։ Կոնկրետ դարքի նյարդաբանական, հոգի նյարդաբանական դիսպանսերի հիվանդների հետ, կոնկրետ հաճախորդների հետ ամենա առաջին բարդությունը, որ հանդիպում եք։ Բարդությունը հիմնականում լինում է առաջի կոնտակտի ժամանակ, քանի որ առաջի անգամ մեզ դիմելիս կոնտակտը բավականին դժվարացած է լինում, եւ հիվանդը դեռևս պատրաստ չէ բացվել, կիսվել, այդ ժամանակ ավելի մեծ ինֆորմացիա տալիս են հիվանդի հարազատներ, այսինքն նրանք, ովքեր որ երկար ժամանակ ականատես են եղել հիվանդության զարգացմանը, եւ կարողանում են բավականին լուրջ ինֆորմացիա տալ, եւ իհարկե զննում է, ասենք, բժշկի կողմից։ Հետագայում որոշակիորեն հարմարվում են հիվանդները իրենց, այսպես ասած, իրենց բժիշկներին, եւ շփումը ավելի հեշտանում է։ Առաջի անգամ իմ կարծիքով կոնտակտն է շատ դժվար հիվանդի հետ։ Ну, իհարկե լինում են նաև այնպիսի դեպքեր, երբ հիվանդը բավականին լարված եւ ագրեսիվ վիճակում է լինում, դժվարությունը հենց նաև կարող է դրանում կայանալ, որ նաև կարող է բժշկի կամ մնացած բուժաշխատողների նկատմամբ լինեն ագրեսիվ գործողություններ։ Նաև հասարակ ասի կարևորեցիք հենց կոնտակտը, շփումը, բացի այդ ամենան ինչ հանգամանքներ ու այլ ինչ խթանիչ գործոններ են պետք, որպեսզի կարողանանք հասկանալ ու նաև վստահությունը վերցնել հաճախորդի, որտեղ դա իսկապես ամենակարևորներից մեկն է։ Դե բժիշկը պետք է ուշտված լինի մեծ համբերությամբ, որովհետև մանավանդ մեր պրոֆիլում հիվանդի ցանկացած գործողության դու չես կարող համարժեք պատասխան տալ, եւ պետք է միշտ փորձես գտնվել քո բարձունքի վրա։ Առավել կարևոր հատկությունը բժշկի, դա պետք է լինի համբերությունը, մանավանդ հոգեբուժական պրոֆիլում համբերություն եւ համբերություն։ Արդյոք կան լուսավոր կետեր հենց ձեր աշխատանքի ժամանակ, որ ձեզ որոշակի դետեվություն են պատճառում եւ մղում են առաջ աշխատելու։ Իհարկե կան լուսավոր կետեր, կան եւ կոլեկտիվում, եւ շփվում ես կոլեկտիվի անդամների հետ, իդեպ մեր կոլեկտիվները բավականին լավն են, եւ իհարկե նաեւ լինում են զավեշտալի դեպքեր, հումորային դեպքեր, այնպես որ դա էլ փորձում ես առօրյա այն երբեմն դժգնությունը դրանով փոխհատուցել, եւ լինում են հնարավոր է հիշեք առանձնացնել։ Ես էի ուզում ասել այո, ամենատարինակ կանչերից մեկը գուցե հիշեք այս պահին։ Տարինակ կանչերից մեկը մեզ բավականին ուշ կանչ տվեցին, գիշերվա ժամերից էր, մոտավորապես եթե չեմ սխալվում 3-ի կողմերը, քաղաքի ծայրամասերից մեկում դիմավորեց մի երիտասարդ տղա, եւ ուղեկցեց դեպի իրենց բնակարան, եւ բարձրացանք բնակարան, ասացի իսկ ուր է հիվանդը, ասեց որ հիվանդը ես եմ։ Ու բավականին զարմանալի էր, որ շտապօգնություն կանչող մոտավորապես 25-27 տարեկան տղամարդը դիմավորում է ինքը եւ հայտնում որ ինքն է հիվանդ, ասեց ինչ է պատահել, ասեց աչքերս մռմռում են, եւ դա խանգարել էր նրան քնել, հետո բանից պարզվեց նա նաեւ զինվորական է, զինվորական ծառայության մեջ էր, իհարկե որոշակի ամոթանք, ասենք չճակերտավոր ասած ամոթանք տվեցի, բայց խորհուրդներ նաև ելի հասցրեցի ինչ-որ ձևով։ Սովորաբար բնակության մեջ կատարածված կարծիք հոգեբան ու հոգեբույժ նույն պրոֆիլի վրա են դիտվում, այս առումով ինչ կարող եք ասել, այդ կարծրատիպը եւ այդ մոտեցումը մեր մազում լորեցիների կողմից վերածված է, եւ արդյոք դիմում են ճիշտ ժամանակին մասնագետին, թե ելի ուշացած ինչպես գրեթե միշտ։ Չէ, կա այդպիսի բան, որ առանձնապես մարդիկ տարբերություն չեն դնում հոգեբանի ու հոգեբույժի մեջ։ Գալիս են, բավականին շատ լինում են դեպքեր, գալիս են մեզ մոտ, եւ
ցանկանում են, որ ինչ-որ իրենց ձենի որևիցե հոգեբան, նրանց բացատրում են, որ մեզ մոտ հոգեբաններ չեն, այլ հոգեբուժներ են։ Ցավոք կան նաև երբեմն դեպքեր, երբ բժիշկներն են ուղղորդում իրենց հիվանդներին մեզ մոտ և նշելով, ասենք, որևիցե ուղեգրի մեջ հոգեբանի խորհրդատվություն, եղել են նաև այդպիսի դեպքեր։ Կան նաև հակառակ միտումը, որ լուրջ հոգեբուժական պրոբլեմներով մարդիկ դիմում են հոգեբանի, փորձելով խուսափել այդ տաբուից, հոգեբուժական հաստատություն դիմելու անցանկալի երևույթ լինելուց, այսպես տարածված է, չէ՞, այդպես ժողովրդի մոտ, կամ չհաշվարվելու հանգամանքից, կամ հոգեբուժարանը, չգիտեմ, ամոթալի հիմնարկություն համարելու հանգամանքից ելնելով, չեն դիմում մեզ մոտ և այդպիսով ուշացնում են իհարկե իրենց բուժման գործընթացը։ Սովորաբար այսպեսի չնայած ձեզ ընդհատում եմ, վերջին շրջանում իհարկե մի քիչ մոտեցումները նկատում եմ, որ փոխվում է և մարդիկ ավելի, այսպես ասած, արդեն ռիսկով են դիմում հոգեբուժներին, իրենց պրոբլեմները շուտապույտ լուծելու։ Ամենաշատ հանդիպող խնդիրներ հոգեբուժական որոնք են և ամենաշատը որ կանգատներով կամ ինչպիսի տարատեսակ խնդիրներով են դիմում։ Շատ-շատ են նևրոզային վիճակները, նևրոզներ, դեպրեսիաներ ու մանավանդ կյանքի ոչ բարվոք պայմաններից ելնելով, իհարկե ես վերջին շրջանում բավականին շատացել է, շատ են նաև իհարկե ավելի լուրջ հոգեբուժական հիվանդությունները, ինչպիսիք են օրինակ շիզոֆրենիան, իմ կարծիքով, իմ դիտարկումներով շիզոֆրենիան երևի թե ամենամեծ տոկոսն է կազմում հոգեբուժական լուրջ ավելի հիվանդությունների շարքում, բավականին շատ են նաև ծերունական ֆսիխոզները, տարիքային հիվանդությունները։ Իսկ բուժումները քանի տոկոսային հարաբերությամբ, եթե ասենք, ինչքան են բուժվում այդ վիճակներից, ինչքան են վերականգնվում։ Դժվար այդպես ասելը, որովհետև հիվանդությունների մեծ մասը քրոնիկ հիվանդություններ են, այսինքն բարդացած վիճակ։ Ոչ թե բարդացած, այլ հիվանդությունը ինքնին քրոնիկ հիվանդություն է և խոսել լրիվ առողջացման մասին քիչ դժվար է, որովհետև եթե ոչ ամբողջ կյանքի ընթացքում, ապա գոնե շատ երկարատև, համենայն դեպս բուժում պահանջող հիվանդություններ են դրանք։ Վերջերս մասնագետները մի այսպիսի տեսություն քննարկման դրվեց, հա, որ ընկճախտը, դեպրեսիոն իրավիճակները երիտասարդացել են, այսինքն ավելի շատ այս խնդիրները սկսել է հանդիպել երիտասարդության մոտ։ Դուք որպես մասնագետ ինչ կարող եք ասել, արդյոք ցուցանիշներ կան նմանատիպ, թե ուղղակի։ Այդպիսի վիճակագրական տվյալները չեմ հանդիպել, ճիշտ ասած, կամ չի էլ արվում իմ կարծիքով նույնիսկ Հայաստանում, համենայն դեպս ես տեղյակ չեմ, բայց իմ դիտարկումներով բավականին շատացել է, որովհետև երիտասարդ տարիքում ես վերջերս բավականին նաև ինքնասպանության դեպքեր, ինքնասպանության փորձեր են լինում, որ ևս կարելի է դիտարկել որպես դեպրեսիայի հետևանքներ։ Գուցե լուսաբանումն է շատացել և նախկինում էլ են եղել այդ դեպքերը, բայց այն ժամանակ գուցե չի լուսաբանվել, իսկ այժմ շատ ավելի ակտիվ է այդ ամեն ինչը արվում, բայց ամեն դեպքում իմ կարծիքով շատացել են։ Նրանք, ովքեր ունեն և որոշակի հոգեբանական խնդիրներ և յուրաքանչյուր ոք էլ կարծում եմ երբևէ հանդիպում այնպիսի մի խնդրի, որ թվում է, որ իսկապես ելք չկա։ Մոտեցնելով հաղորդումը իր եզրահանգմանը, ձեր խոսքը, մասնագիտական խորհուրդը մեր հեռուստադիտողներին, խնդրեմ, ինչպիսին է, ինչ կմաղթեք։ Ես չէի ասի, թե բոլոր ստեղծված իրավիճակներից ելք կա և նման ձևով չէի փորձել մարդկանց ոգևորել ինչ-որ ձևով, իհարկե կլինեն դեպքեր, որոնցից ելք գուցե մի գուցե չկա, բայց ամեն դեպքում ինքնասպանությունը դա այն ճանապարհը չի, որով կարելի է հանգուցալուծել պրոբլեմները և վիճակները մարդկանց մոտ, որովհետև նախ և առաջ դա բավականին աստվածանհաճո գործ է և չի ընդունվում ցանկացած կրոնի, ցանկացած, չգիտեմ, մտածողության և արժեքների տեր ազգերի կողմից էլ,
Եվ այդ թվում նաև Հայաստանում իհարկե քրիստոնեության կողմից, այնպես որ ինքնասպանությունը դա միանշանակ ելք չէ, պետք է փնտրել այլ ելքեր, ելքեր ստեղծված դժվարին իրադրություններից դուրս գալու համար։ Ամեն դեպքում թվում է կարելի է փորձել գտնել և կարելի է գտնել ինչ-որ մի բան։ Ընտանեկան հարցադրումներով սկսեցինք, ցանկանայի մի ընտանեկան հարցադրումով էլ ավարտենք։ Ընտանիքում մանկավարժ և բժիշկ, ինչքանով է համատեղել և արդյոք կարողանում եք մեկը մյուսի օգնել լրացնել մասնագիտական հարցերում։ Դու չեմ կարծում, որ այդպես խիստան համատեղելի մասնագիտություններ են դրանք։ Երեխաների դաստիարակության գործում ամեն դեպքում շատ ինձ թվում է հարմար զուգակցություն է դա, և մանկավարժությունն ու բժշկությունը իրար հետ շատ ավելի կողքի քայլով լրացնում են, և երեխաներին ինձ թվում է դա նպաստավոր պայմաններ է ստացվում։ Շնորհակալություն, ձեզ մաղթում ենք բարի աշխատանք այն օր և շատ ու շատ հաջողություններ։ Շնորհակալություն։ Հարգելի հաստատողներ, իսկ բացենյակի եթերային աշխատանքը շարունակում է, մնացեք մեզ հետ։ Սիրելի հեռուստատեսողներ, առողջ ու երկար ապրելու համար պետք է անպայման դիտել Բացենյակ, սա հաջողության հերթական գրավականի մասին կարող է։ Այո, հետազոտությունները, բոլոր հետազոտությունները տանում են դրան իսկապես։ Մեկ այլ հետազոտության մասին էլ եմ ուզում խոսենք, ուսումնասիրվել է եվրոպական երկրներում բուժ հաստատություններ դիմելու և բուժ ծառայություններից օգտվելու դինամիկան, և ինչ է պարզել այս ուսումնասիրությունը, և ասենք նաև որ հիմք է ընդունել մարդահամարների ցուցանիշները։ Եվ այսպիսի եզրակացություն, որ ամենաերկարակյաց ու առողջ ազգերը ովքեր են, որ ուհիներն են, իսպանուհիները։ Կյանքի միջին տևողությունը 85 տարի 3 ամիս է, և բոլոր շվեդներին է 71 տարի 7 ամիս։ Պարբերականը գրում է նաև, կնայես Էդգար ջան, պարբերականը գրում է նաև, որ շվեդ կանեկ տղամարդկանցից 3-ից 4 տարի երկար են ապրում Մալթայում, ուր կյանքի միջին տևողությունը 70 տարի է, կանեկ տղամարդկանցից երկար են ապրում մինչև 10 տարի։ Իսկ Հունաստանում հետարքիր է, որ թե տղամարդիկ թե կանայք 66-ից 67 տարի են միջինը ապրում, Կիպրոսում տղամարդիկ ապրում են 79 տարի, կանայք միջինը 84 տարի։ Ռեկորդակի իսպանուհիների կողքին տղամարդիկ ապրում են 79 տարի, ամեն դեպքում տղամարդկանց կյանքը ոչ միայն Հայաստանում, նաև այնտեղ է կախված։ Ոչ միայն Հայաստանում, նաև Եվրոպայում փաստորեն էլի տղամարդիկ քիչ են ապրում։ Երկարակեցության և առողջության լավագույն տասնակը եզրափակում են Բելգիան և Դանիան, ուր մարդիկ ապրում են միջինը 62-ից 64 տարի, ֆրանսիական պարբերականը գրում է, որ ամեն դեպքում թե կանայք թե տղամարդիկ Եվրոպայում բոլորը առանց հիվանդությունների ապրում են մինչև թոշակային տարիքը, այնտեղ կարող է մի քիչ է, մեզ 63 է, ամեն դեպքում մինչև 60 տարի եթե միջինը գցենք, ասում են, որ եվրոպացիք շատ ավելի առողջ են ապրում մինչև այդ տարիքը։ Բայց իհարկե բոլոր ժամանակների և բոլոր տեսությունների հիմքում ընկած է այն եզրակացություն, հարգելի բարեկամներ, որ կանայք իսկապես տղամարդկանցից ավելի երկար են ապրում, զուտային պատճառով, որ կանայք կարողանում են խոսել, արտահայտվել, և կանանց ընդամենը 5-ից 10%-ն է, որ իրադարձությունը կարողանում է պահել իր ներսում, ասենք մոտավորապես 10-12 ժամ։ Դրանից հետո նա կարող է խոսել այդ զգացողությունների, անգամ զայրույթի մասին, իսկ տղամարդիկ ավելի հաճախ լռում են, և դա ներս են գցում, այսպես ասած, իսկ դա տանում է արդեն հիվանդությունների և մասնավորապես սրտի կաթվածի, և դա հիմնական ցուցանիշներից մեկն է, որ կանայք ավելի շատ են ապրում տղամարդկանցից։ Այո, շատ դիպուկ է, այո։ Դե ինչ արդյունք։ Երբեմն արտահայտվելու համար և այդ բացասական լիցքերը, որ տղամարդիկ իրենց մեջ պահում են, ազատվելու համար երբեմն հարկավոր է հենց հումորային տեսանյութեր, և 6 կադրեր այս պահին օգնությանը մեզ հասնում և առաջարկում այն մեր ռեժիսորին։ Քանի որ հումոր էլ ասացիր, բրիտանական պարբերականներից մեկն էլ, այսպես պարբերականի անվանումը չեմ կարողանում հիշել, մի էսպիսի, եվ որ սցենարը գրում էի, հա, և այսպիսի մի տեսությանը հանդիպեցի, հարգելի բարեկամներ, որ այն տղամարդիկ, ովքեր ուզում են իրենց խնդիրների մասին խոսել, և այն մարդիկ, ովքեր ուզում են բարձրաձայնել, ուրեմն դանում են հումորի միջոցով, և կարծում եմ 6 կադրն այս պայն ճիշտ ժամանակներ դիտելու համար։ Սիրելի հեռուստատեսողներ, հիմա մեր և ձեր կողմից շատ օգտակար և սպասված պահերից մեկն է, երբ գալիս է տատիկ, ահա եկավ տատիկը, և նա, ահա եկավ, և նա իր առաջարկներին է անում, հատկապես երբ գալիս է աշունը, արդեն բնական
թարմ մտքերից կարծես հրաժարված վիճակն է, ոչ այնքան հրաժարված, ինչքան արդեն գալիս է չիրի դարաշրջանը, եւ այս դեպքում շատ օգտակար մեզ համար բաներ են պարունակում նրանք, տանձի չին օգնում է օրգանիզմին ազատվել ծանր մետաղներից եւ թունավոր նյութերից, այն իր մեջ կարող է պարունակել 36% շաքար եւ 24% ջուր։ Հայելի հարստատող բարեկամներ, թուզը եւս կարգավորում է եւ ժողովրդական բժշկությանը շատ լավ միջոց կարող է հանդիսանալ շատ ու շատ հիվանդությունների դեպքում։ Վահանագեղձի գործունեությունը կանխում, խնդիրներն է կանխում եւ կանխում է նաեւ ուռուցքածին բջիջների առաջացումը ժողովրդական բժշկության մեջ, այն օգտագործում է որպես օրգանիզմի խարամներից մաքրող միջոց։ Ծիրանյաչին իսկական վիտամինների աղբյուր է՝ երկաթ, կալիում, կալցիում, ֆոսֆոր, կարոտին եւ այլն։ Բավականաչափ ծիրանյաչիրը իր մեջ լավ բաներ է պարունակում մեր օրգանիզմի համար։ Սեփսալոր սիրում ես։ Այո, հատկապես այն սիրում եմ ուրաբայ։ Ամեն ինչ սիրում ես։ Ամեն ինչ, քաղցրավենիկ ես դա մուրաբայի եթե մեջ եմ մտնում, հենց այդ է ուզում ասել, որ մուրաբայի մեջ եմ հատկապես ես շատ սիրում եւ քաղցրավենիկ շատ եմ սիրում։ Սալոր չեմ սիրում, բայց սև սալորը ցունի մրցակից հարգելի բարեկամներ, նյութափոխանակության կարգավորելու դեպքում այն լավագույն միջոց է հանդիսանում նաեւ աշխատջերի նյութափոխանակությունը կարգավորելու ժամանակ, ոշտված է հանգստացնող հատկությամբ նյարդային համակարգն հանգստացնում։ Շատ օգտակար է նաև աղեստամոքսային տրակտի հիվանդություններ ունեցողներին, այնպես որ շատ հաճախ սև սալորի չիրը մասնավորապես օգտագործեք։ Հետաքրքիր գիտես, որն է այնքան միջքը հենց սալորը չէ պարունակում այդ չափ վիտամինային պաշար եւ այդ չափ ազդեցություն որքանով, որ հենց կոնկրետ չիրը, այնպես որ օգտագործեք ձեր ցնդակարգում սև սալոր։ Խոսեցի շնյարթեր հանգստացնող հանգամանքից եւ իհարկե մեր հյուրն էլ նշեց այդ մասին, որ հիմա շատ այդ խնդիրը գերակա է մեր հասարակության մեջ եւ խնձորը, սիրելի բարեկամներ, շատ նույնպես օգտակար է մեզ համար, հատկապես խնձորի չիրը պարունակում է 40-45% շաքար, չնայած շատ օգտակար է երեխաներին եւ ինչպես նշեցինք նրանց համար, ովքեր շնյարթային խնդիրներ ունեն, նա հանգստացնում է, նաեւ նպաստում է իմունիտետի բարձրացմանը, ինչ լավ է, անցյալ Ռուբիկո իմունիտետի կամ նույն ինքը դիմանդրողականության բարձրացումը, այն նաեւ շատ լավ է, ասում ես բարի չեմ, ասում ես բարի եմ, բողները բարձր են, որ սրտին շատ օգտակար է բաց սենյակ դիտել, անգամ դրա մասին են փաստում պատկերացնում եք ֆուտբոլային աստղերը, ես բազմից ցանկանատես եմ եղել, ինչպես Դավիթ Սահակյանի պատրաստած տեսանյութում Ինտերֆուտբոլ բոնուսում մեգա աստղերը ֆուտբոլի ասում են դիտեք բաց սենյակ, մենք շատ ենք սիրում բաց սենյակը, չգիտեմ այս օրինակ ինչ խորտան, բայց ամեն դեպքում շատ օգտակար է նայում նրանց Ինտերֆուտբոլ բոնուս, հա, Դավիթ դու եթերում ես, այսպեսի բարձր տրամադրության ողջունում ենք եւս մեկ անգամ, եթե հենց նոր միացրեցիք ձեր հեռուստացույցը եւ արդեն բացենյակին միացաք, բարի լույս, բացենյակը կամաց-կամաց եզրափակում է, բայց դա չի նշանակում, որ դուք չեք կարող հետևել մեր հաղորդումներին, գոյություն ունի համացանց, դա շատ մեծ ցանց է հարգելի բարեկամներ, համացանցում կարող եք հավաքել 3W Fortuna TV-ի կետը, մեծ ինֆորմացիա ես դու տիրում, ես իսկապես ապշում եմ ամեն անգամ նորանոր ձեռով են բացում ինձ քո ինֆորմացիայի աղբյուրները, համացանց նշանակում է դա մեծ ցանց։ Հրաշալի է դուք ասում ու ակնարկում։ Ես զարմացած եմ քո տեղեկատվական տեխնոլոգիաների մասին իմացությամբ, ինչի՞ բայց։ Սամանապակմամբ։ Սամանապակմամբ։ Այնքան բարի եմ, որ անգամ այս դեպքում ասեցի իմացությամբ, բայց շփոթմունքով։ Հայկելի հեռուստատիտողներ, 3wfortunatv.am Summer պաշտոնական կայքեջն է, այստեղ կարող եք հետևել մեր բոլոր հաղորդումներին, այդ թվում նաև բաց սենյակին, մի անգամից on-line տարբերակով, այդ յուրաքանչյուր աշխատանքային օր առավոտյան 9:20-ից սկսած։ Մենք եթերում ենք նաև YouTube-ի մեր տիրույթում, Fortuna 1 TV եւ բոլոր սոցցերում կարող եք գտնել։ Fortuna TV 1 թե Fortuna 1 TV։ Ոչ, Fortuna TV 1։ Ահա, բայց դա ցիր Fortuna 1 TV։ Fortuna 1 TV։ Ոնց էլ գրեք անպայման վերում։ Fortuna 1 TV։ Fortuna 1 TV։ Ես շփոթեցի, դա ինձ մոտ ստացվեց, ամեն դեպքում պետք չի շփոթվել անահետ։ Ո՞նց է դա կարին չի շփոթեցի։ Այս իր ախր ձեր օրն է, ես չի ուզում նեղացնել քեզ։ Ո՞նց ասում եք։ Բայց դիպաց։ Բարություն ու ազի, այսպես անգամ մազերից թափում է։ Ես չգիտեմ ինչքան անհուն բարություն կա այսօր քո մեջ։ Հաշտանը բոլորի մազերն էլ թափում են։ Այգեր հերսատիտողներ, զվարճալի աֆորիզմներ, հա, նաև այո, շատ է տարքի ասեմ, իսկապես շատ դիպուկ է ասված։ Այո, ասում եք, այնքան հուզվեցի, այդ կարձայնը սկսեց կտրտվել, հասկանում եք, տեղը փոխի Անահիտ ջան, որտեղը փոխես, դարձյալ ես ապշատ եմ քո տեղեկատվական տեխնոլոգիաների մասին գերիմացությամբ։ Հայերի բարեկամներ, առաջինը սիրով ուզում եմ ներկայացնել, դրամատիկ ուշադրություն են դարձնում այն բանին, թե ինչ են մտածում իրենց մասին, իսկ գիտեք կանայք ինչին են ամենի շատ ուշադրություն դարձնում,
ինչ են խոսում իրենց մասին։ Այո, եթե մի դեպքում մտածել եմ, ես մի դեպքում խոսելն է։ Եթե կինն ասում է, ես շորջ ունեմ հագնելու, նա նկատի ունի, ես նոր շորջ ունեմ հագնելու։ Իսկ եթե տղամարդն է ասում, ես շորջ ունեմ հագնելու, նշանակում է նա մաքուր շորջ ունի ընդամենը հագնելու այդ բանը։ Այն տղամարդը, ով սիրո մասին խոսում է, շատ փարահեղ։ Ուրեմն նա սիրահարված չէ։ Կան նաև ինչպես երեխաներ շատ են սիրում ասել ոչ, իսկ տղամարդիկ ինչպես երեխաները ամեն ինչ լուրջ են ընդունում։ Ամենահիմար կինը կարող է հարմարվել խելոք տղամարդուն, բայց վատ տղամարդուն կարող է հարմարվել միայն խելոք կինը։ Տղամարդ եթե նույնիսկ հասկանար, թե ինչ է ասում կինը, միևնույն է, չեր հավատա։ Տղամարդիկ ոչ միշտ են սիրում նրան, ում գնահատում են, կանայք գնահատում են միայն նրան, ում սիրում են։ Տղամարդն այն մարդն է, ում համար ավելի հեշտ է մեռնել սիրեց կնոջ համար, քան թե ապրել նրա հետ։ Դաժան է։ Այսինքն պատրաստ է մահանալ նրա համար, բայց նրա հետ ապրել իսկապես դաժան գործ է։ Կնոջ հետ ապրել դաժան գործ։ Դաժանություն առաջ, դաժանությունը տղամարդի գտնվում է նույն հարցության վրա։ Տղամարդը երգում է 3 դեպքում։ Գիտես, չէ՞, Էդգար, երբ ամեն ինչ վատ է, տխուր է, երբ ամեն ինչ լավ է, ուրախ է, երբ ամեն ինչ նորմալ է, ուղղակի ձանձրույթից երգում է։ Իսկ կանայք որ դեպքում են երգում։ Կանայք երգեր են լսում, չեն երգում։ Կանայք երգացնում են, ես կասեի։ Թե դաժան երգերը, տխրության երգերը, թե ուրախության երգերը։ Եվ վերջապես տղամարդը։ Ես ուզում եմ, որովհետև այսօր։ Ռելիզ, դու ռելիզ, Անայի ջան։ Թե չէ, լռում եմ։ Մի հուզվիր։ Ես չիտեմ լաց լինեմ եւ երկեմ, թե ուրախանամ եւ երկեմ։ Ամեն դեպքում ուսեմ վերջին։ Վերջին կետը կարդա ու գնա։ Տղամարդը, որն ընդունել սխալը, երբ իսկապես սխալը իմաստուն է։ Տղամարդը, որն ընդունել սխալը, երբ ճիշտ է, ամուսացած է։ Այո։ Տղամարդիկ սովորում են լռել, երբ իսկապես ճիշտ են, այն դեպքում, որովհետև գիտեն գլխացավան կարող է լինել, երբ որ պետք է հակաճառեն, այն մարդը ասում են՝ «Քո ասածն է, հա, քո ասածն է»։ Բայց անգամ այդ դեպքում չեն ասում, երբ որ ասում են՝ «Քո ասածն է», ասում են՝ «Հա, դա ինչի՞ նկատի ունես, երբ որ ասում ես՝ «Քո ասածն է»»։ Ուրեմն դու համամի ես կխոսեմ։ Դու համամի ես ամեն դեպքում ինձ հետ եւ դա մի նոր ողքի ակցիա է եւ ալիք է բարձրացնում ընտանիքին։ Հայերի բարեկամներ, մի տեսություն, որը եւ նրանց, ովքեր պաշտպանում են տղամարդկանց իրավունքները, տղամարդկանց պարտականությունները, տղամարդկանց հոգեբանությունը, նաև այն մարդիկ, ովքեր հենց աշխատում են մասնավորապես կանանց հետ, կանանց իրավունքների պաշտպանության, չգիտեմ, տարբեր հաստատությունները եւ այլն, բոլորին կապում են մեկ միտք, որ յուրաքանչյուր տղամարդու ուղեղում այնքան միտք է ծավալված, որքան որ յուրաքանչյուր կնոջ նյարդային համակարգում։ Այնպես որ այս տեսությունը հաշվի առնելով կարելի է ուղղակի մեկ եզրահանգման գալ, որ եւ տղամարդը, եւ կինը երջանիկային դեպքում երբ հասկանում է, որ հասկացված է։ Հենց այս նոտով էլ փակում ենք մեր այսօրվա եթերը, դեմ չես չէ՞, եթե ես եզրափակեմ։ Դու եզրափակի, ես եզրափակվես։ Այո, ես եզրափակնեմ։ Ես մեկ անգամ շնորհավորում ենք ձեզ հարգելի տղամարդիկ, մաղթում եմ միայն հաջողություններ, մաղթում, որ միշտ գնահատված ու սիրված լինեք։ Ամեն դեպքում շատ խոսեցինք տղամարդկանցից եւ նաեւ ուզում շնորհավորել կանանց, այո, սա նույնպես ձեր տոնն է, սիրելի Անահիտ։ Եվ ուզում իմանաք, սիրելի կանայք, որ ձեր մի փոքրիկ տղամարդկանց իսկապես շատ բան պետք չէ ուրախանալու համար, ձեր մի փոքրիկ գոհունակությունը, թրտուժների բացակայությունը, երբեմն կարող է իսկապես ամենաթեթև բաներով ուրախացնել տղամարդկանց, գուցե նրանք ներ ամփոփված են, ներփակված են եւ շատ բաներ չարտահայտեն, բայց իսկապես կարող են նրանք մի փոքրիկ բանից անգամ ուրախանալ։ Ուրախացեք եւ ուրախացրեք ձեր սիրելիներին եւ եղեք երջանիկ։ Առայժմ այսքանն է, մենք կնմիջվենք, հուսանք հետո կանդիպենք նույն սկայլ։ Խնդրեմ, առայժմ։ Ուզում էի ասեմ, որ եվս մեկ անգամ կանդիպենք եթերում հարգելի բարեկամներ, եվս մեկ անգամ, այո։ Հատ այդ իրարդ այդ ուզում եի վերջին խոսքը որպես հոբելյար թողնել քեզ, բայց հետո խիղճը չտանջեց, ասեցի հետ քոն պետք է տանջվես, խոսես, իսկ ես լրեմ։ Հայգելի բարեկամներ, ժպտացեք զայն և հավատացեք, որ ամեն ինչ լավ է լինելու, կհանդիպենք եթերում։